Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Նախկին դատապարտյալը կրակոցներով սպանել է իր կնոջն 11 տարեկան տղային, ապա սուտ հաղորդում տվել։ Արգելի դիտողներ, նյութին ծանոթանալուց հետո մեկնաբանություններում կիսվեք ձեր կարծիքով։ Այն շատ կարևոր է մեզ համար։ Առաջին ԵՄ-ը գրում է. Աբովյանի նգբաժնի քրեական հետախուզական բաժան մունք դիմեց մի տղամարդու հայտնեց, թե մեկ օր առաջ ինքը կնոջն 11 տարեկան որդուն ավտոբուզով ճանապարել է Շամշադինի շրջանի գյուղերից մեկը, իր հայրական տուն, բայց նրանք տեղ չեն հասել։ Սկզբում հարցուփորձ արեցին ընտանիքի բարեկամներին, մտերիմներին, սակայն կինն ու երեխան չհայտնաբերվեցին։ Պարզվեց, որ ընտանիքը բնակվում էր Աբովյանում։ Միլիցիա դիմաց տղամարդը Գևորգը վրայից կատարելու համար դատապարտված է եղել և 8 ամիս առաջ էր ազատություն վերադարձել։ Հարևանները հայտնեցին, որ ազատություն դուրս գալուց ի վեր Գևորգը շատ անհաշտ էր ապրում կնոջ հետ։ Գևորգը շարունակում էր պնդել, թե Երևան Սևան Մայրուղու վրա կանգնեցրել է Շամշադին մեկնող ավտոբուսը, կնոջն ու որդուն նստեցրել է այդ ավտոբուսն ու հրաժեշտ է տվել։ Սակայն նշված օրը նշված երթուղին սպասարկող ավտոբուսների ոչ մի վարորդ չհաստատեց Գևորգի վարկածը։ Ոչ մեկը չհիշեց հիշյալ Մայրուղուն կանգնելու երկու ուղևոր վերցնելու մասին։ Օպերատիվ հետախուզական աշխատանքները շարունակվեցին, նաև Գևորգի բողոքները։ Նա դժգոհ էր միլիցիայի աշխատանքից, համարում էր, որ անդրաժեշտ ջանասիրությունը չի դրսևորում իր կնոջն ու որդուն հայտնաբերելու ուղղությամբ։ Օրեր անց մի աբովյանցի տեղեկություն հայտնեց, թե իրանից հյուր ունի, ում հետ շրջել է մոտակա սարերում ու նկատել է, որ շները փորփորել են հողը, ինչ-որ բաներ են հանում։ Նշված վայր մեկնած իրավապահները հայտնաբերեցին կիսաթաղ երկու դիակ։ Հողից դուրս մնացած մարմնամասերը հոշոտված էին կենդանիների կողմից։ Հաստատվեց, որ հայտնաբերվածները երիտասարդ կնոջ ու 10-11 տարեկան տղայի դիակներ են։ Դիակների զննությամբ հայտնաբերվեց, որ հրազենային վնասվածներ կան սպանվածների գլխի շրջանում։ Գևորգը հաստատեց, որ հայտնաբերվել են իր կնոջ ու որդու դիակները։ Նա քուսուշիվան էր անում, ողբում էր կորուստը, միաժամանակ առաջ էր քաշում իր վարկածը, ինչ որ չարագործ հավանաբար բռնաբարելու նպատակով առևանգել է կնոջը, իսկ որդուն սպանել է ավելորդ վկայից ազատվելու նպատակով։ Մինչ Գևորգը վարկածներ էր առաջ քաշում, իրավապահները պարզեցին կալանավայրից ազատվելու հաջորդ օրը։ Գևորգն այնպես է ծեծել կնոջը, որ վերջինս անկողին է ընկել։ Ծեծի պատճառն այն է եղել, որ կինը Գևորգի բացակայության ընթացքում գնացել էր ծանոթներից մեկի հարսանիքին։ Ըստ Գևորգի, այդ ծանոթը կնոջ վրա վաղուց աչք ուներ։ Իրավապահները ևս մեկ կարևոր տեղեկություն ստացան. Գևորգը կարճափող հրացան ուներ, հաճախ այդ հրացանը վերցնում ու Շամշադինի հայրական տուն էր գնում։ Օպերատիվ խումբը մեկնեց Գևորգի հայրական տուն։ Մինչ այդ շամշադինցի գործընկերներից որոշ մանրամասներ պարզելով Գևորգի ծնողների վերաբերյալ։ Պարզվեց, Գևորգի մայրը նախկինում երկու անգամ դատապարտված էր եղել սեփական երեխային սպանելու, ապա կոլտնտեսության կովերի ոտքերը ջլերը կտրելու համար։ Գևորգի հայրը խելոք սուսուփուս մարդ էր։ Երբ վերջինս մի պահ մենակ մնաց օպերատիվ խմբի հետ պորտկաց, կնոջն ու երեխուն հենց Գևորգն է սպանել։ Մի քանի օր առաջ եկավ, հրացանը վերցրեց, հետ տարավ, գնալուց առաջ էլ մորն ասավ. Գնալու եմ էլ լրբին սատկացնեմ։ Ծերունու խոսքի կեսից սենյակ մտավ նրա ճարպի կինը, ծերունին վախվորած լռեց, բայց կինը հասցրեց ինչ-որ բան լսել, ներկաների համար անսպասելի հարցակվեց ամուսնու վրա. Ձեներ կտրիր, դանակը փորդ կկոխեմ։ Հուշերեկոյան քրեական հետախուզության բաժանմունքի աշխատողները Աբովյանում թայկեցին 5-րդ հարկում բնակվող Գևորգի տան դուռը, ասելով, թե բռնել են նրա կնոջն ու երեխայի սպանողին, բայց Գևորգը դուռը չբարձեց ու ներսից գոռաց. «Դուռը չեմ բացի, դուռը չեմ բացի, իսկ եթե փորձեք ուժով բացել, ինձ պատուհանի ցած կգցեմ»։ «Դուք իսկական սպանողին չեք գտել, գիտեմ, ուզում եք ինձ խապստալ»։ Մի քանի միլիցիոներ թողնելով Գևորգի բնակարանի մուտքի մոտ դարանակալված քրեական հետախուզության բաժանմունքի աշխատողները ձևացրին, թե հեռանում են։ Քիչ անց մութ շքամուտք հայտնվեց Գևորգը։ Նա փորձում էր փախուստի դիմել, բայց անմիջապես բռնվեց դարանակալված միլիցիոներների կողմից։ Դատարանը հաստատված գնահատեց Գևորգին առաջադրված մեղադրանքը՝ երկու մարդու դիտավորյալ սպանություն, ընդ որում մեկը երեխա։ Գևորգը դատապարտվեց պատժի առավելագույն չափով, ծմահ։